Հեղատարները մաքրելու համար կոմունալ ծառայության բանվորներն աշխատել են էքստրեմալ պայմաններում, ասում է Սեյրան Օհանյանը։ Տարիներով կուտակված տարբեր իրերը տեղափոխվել են մեծ դժվարությամբ։ Բանվորը իջնում էր ներքև, պարկը լստում, պարանով կապում են, քաշում վերև։ Այդ աշխատանքներն ավարտելուց հետո 2-3 ամիս չկա արդեն անցել է։ Իսկ այսօր արդեն նույն մասնավորապես Սանահին Կայարանի և Բաղրամյանի հեղատարները լցված են շինարարական կենցաղային աղբով ու նաև եղևնիներով ու արդեն անպետք իրերով։ Սեյրան Օհանյանի խոսքով հեղատարներում կուտակված աղբն անհանգստացնում է նաև իրենց։ Սակայն համայնքների խոշորացումից կամ ասել է թե սպասարկվող տարածքների ընդլայնումից հետո աշխատանքի քանակն ավելացել է և հնարավոր չի եղել կրկին զբաղվելու հեղատարների մաքրությամբ։ Բնակչությանը հորդորում եմ մի քիչ օգնեն մեզ, թող չօգնեն, թող չախտոտ են, միայն այդ աչքից հեռու գտնվող տարածքներն են, որ հենց կակրաս աչքից հեռու են, դրա մանրանք մտածում են, որ մենք չենք կարող այնտեղ անընդհատվություն սահմանել։ Նախորդ մաքրման աշխատանքների ընթացքում Սանահին Կայարան և Բաղրամյան թաղամասերի հեղեղատարներից միայն 6 բեռնատար մեքենա աղբ է տեղափոխվել։ Ընդհանուր հաշվով մի 26-27 խորանարդ մետր պատկերացնում եք պարկ բարձրացնել, մեքենան լցնել, այդքան աղբ հանվել է։ Հիմա երևի այդքան չի լինի, բայց նորից պետք է մի օր, երկու օր մեր տրամադրենք այդ աշխատանքին։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։